պետք է խնդրեմ ձեզ նշեք առավոտյան ժամականիցներ ու ոնց է հա դա մտածում եմ ներ որ եկան այսքան մարդով որ ասեմ այսօր Հաճին մենք ասեմ եկել են մեր հետերի երևի ասում ապաստի պրիստուբնիկներ ենք ենք այսօր իվիճակի չենք արստալու ու ոստեր մենք ենք ենք ասպահում եկել են որ մեզի հանեն Ուշի բան եկան լծվաններ, սա այն ատկին ու կում կարան տարան կաղմաս, տարան կաղմաս ու մեր չկարծան տարան կաղմաս են ապեր ուղը կստեղ։ Արան ձեզ կաղմաս, ենտեղ ինչ-որ չի գիտեմ, ինչ Բացատրելի չէ, որ Ջանի ոստիկանության օրինական պահանջներին չեն գիտակցել։ Ահա, հիմա դուք եք տեսել նաև, որ արդեն բոլորին հանել են, փակել են, շենք չեն։ Հիմա ինչ ենք անում։ Ինչ ենք անում։ Հիմա սա սաղին հավաքում եք ստանում դիսպիրանսի 25-ից։ Բայց մի ինչ եք ասում, որ դուք եք ստանում, այդպես դուք դիսպիրանսի 25-ից։ Ես սողում եմ թերերը ժողովի հրաման։ Ես ժողովի դուք 22-ին հենց ստեղից կոնկրետ սասնուց բարձրանալու դիրքեր, բերես մեկի։ Հիմա ես այն ուղղությամբ, եթե կուզեմ թող գան։ Նկարան։ Ուրքից չեն վախում։ Մենք չենք վախում։ Դուք երեք փոքր երեխա ունեք, Պաստորին Առավոտյան իրենց էլ այստեղից դուրս հանեցին։ Ինչքան ժամանակ է որ դուք եք այստեղ։ Մինչև այդ ասում են, որ ոստիկանությունը նշում է, որ ձեզ, այսինքն բնակիչներին զգուշացնելը որ զգուշացնելը որն ասենք լավ, ցենց բան ասեմ, այն ժամանակ որ ապրում էինք 30000 վարձ ենք տալի։ Հիմա ուկրաինացիքան վարձը սարքեցին 150000։ Ես երբ որ օրինակ պոստերիշնում ստանում ընդամենը 112000 14-ով համար, ես 150000 որը էս վարձը։ Սկսենք դերից։ Սիվիճակի չեմ վարձ տալու, որտեղ ասենք կա տուն կա ընտանիք, որ այդ ընտանիքը հաց ա ուտում, այդ ընտանիքում կա 3 երեխա մանր, որ մեծը 5 տարեկան, փոքրը 10 ամսեկան, հա։ Միշտնակը 4 տարեկան։ Ասենք այդ երեխա ուտել են ուզում, հաթել են ուզում, սիվիճակի չեմ այդ անում։ Ինչ էստեղ գոնե վարձ չենք տալի, ասենք ու գիտեվ վարձ ուշացնելուց խոսքի չեն գա, ասենք գիտես ինչ կա։ Ես պոստերեմ ու ընտանիքը անենք ցեն դուս։ Հիմա առաջարկում են Նաիրի համայնքում գնալ տեղավորվել, մի մասին տարել են արդեն եղվարդ, ինչ կասեք այս մասին։ Կարողանում են ապահովել, ասենք բնակարանը, որ ես վաղը պոստեր հելնեմ իմ ընտանիքին, չկան բարձի համար անեմ դուս։ Ես քանդուս չեմ։ Բայց եթե խոսքի չէ, ուրեմն ստեղ ասենք ինչ տար, թող չենք ուզում մեզի սեփական, թող մնա պետությանը տան մեզի ապրենք։ Այնքան որ ապրենք։ Մինչև որ բարելավի դուս կգան։ Մինչև որ կբարելավի վիճակ։ Թող մնա պետությանը, չենք ասում տվեք դառնա մեր սեփական, թող պետական մնա տան մեզի ապրելու։ Ընդամենը բերում են գործարանը սարքում ինչ են անում, ասենք ժողովուրդն է կմտնենք աշխատեն ու անի աշխատունակը։ Իսկ զգուշացում որևէ եղել էր, որ այսօր գալու են տներից անեն, թե այսօր ոչ մի զգուշացում չի եղել։ Այսօր համար ոչ մի զգուշացում չի եղել։ Եկել են խոսքի, ասենք առասել են խոսքի, դուս եկեք, մենք էլ ասել են խոսքի, ես վիճակն այլ, դուս գալ խոսքի վիճակի չենք վարձ տալու, քան 150000 դրամ, իսկ մարդու աշխատավարձ է չի։ Եթե կարում են ես քայլ անում, ու քո հետ քայլ անում, բնակության վարտան, որ իմ երեխը սարքում է, տանը չոր ես քայլ անում բարձրանում։ Վարդանյան Արթուր։ Արթուր ջան, ինչ կա ժամանակավոր շարունակությունը, ինչպես ինչ կերպ եմ գալիս։ Շատ երկար ժամանակ։ Պատրաստ մենք ստացել մասնակցություն ելել ու հիմա էլ ասենք իմ ժողովածու դիրքերը բան։ Հաստացի ես ու կարող ես փաստի առաջ։ Հիմա բայց թե չստացվի, հա, ոչ մենք առաջարկել ասում ենք, այստեղ գիշերին ասում են, որ չեք գնալ։ Ուրեմն զորքը չի գիտեմ ոնց կլինի, տղա այդ ժամանակ չի գնալ։ Չեմ ուզում ասել։